Մի քանի բլից հարցեր ենք նաև պատրաստել, ձեզ կխնդրեմ արագ մեր հարցերին պատասխանել։ Պարոն Սաղաթելյան, ո՞րն է այն հարցը, որից միշտ խուսափում եք լրագրողների մոտ խոսել։ Չունեմ այդպես հարց։ Ձեր կոմֆորտը ազգային ժողով, կառավարություն, թե Գեղարքունիքի մարզ, սիրելի։ Ինձ մարզում լավ եմ զգում, բայց որտեղ ԿՊ-ն քիչ, այնտեղ ավելի լավ։ Լևոն Տեր-Պետրոսյան, թե Ռոբերտ Քոչարյան։ Դաշնակցություն։ Քոչարյան, թե Սերժ Սարգսյան։ Դաշնակցություն։ ՀՅԴ ժողով, թե ծովափնյա հանգիստ սիրելիի հետ։ Հիմա վատ վիճակի մեջ ես դնում։ Դե ո՞րն եք այս պահին նախընտրում։ Գուցե որ չեք հանգստացել ծովափնյա հանգիստ։ Ամեն մեկը իր ժամանակ։ ՀՅԴ-ն սրտով է աշխատում, թե կարգապահությամբ։ Դրանք Դաշնակցության պարագայում համատեղ են։ Ձեզ քննադատելիս հումորով եք արձագանքում, թե պարտադիր պետք է գրառում անեք սոցիալական ցանցում։ Ըստ իրավիճակի։ Սոցիալական ցանցեր, թե հրապարակումներ։ Հրապարակումներ։ Իշխան դառնալն է դժվար, թե մնալը։ Մնալը։ Վերջին անգամ իշխանությունից մի լավ բան լսել եք։ Ես դա բացառում եմ, իրենց լավ բան չի կարելի լսել կամ սպասել։ Վերջին անգամ լիաթոք երբ եք ուրախացել, թե սպասում եք իշխանափոխություն լինի նոր։ Իրոք այդ պահերը հիմա քիչ են, բայց սրանց հեռացնելու օրը կարելի է լավ զգալ։ Լիաթոք ուրախանալ։ Եթե կարողանայիք մեկ օրենք չեղարկել, որը կընտրեիք, որը կլիներ ձեզ համար։ Իր ընդունած բոլոր հակահայ օրենքները պետք է չեղարկել իշխանափոխությունից հետո։ Երբ քաղաքականությունից հոգնեք, որտեղ կթաքնվեք, կհեռանաք։ Գյուղում։ Պայքար, թե բանակցություն։ Պայքար։ Լիդեր, թե թիմ։ Թիմ։ Հույս, թե գործ։ Դրանք առանց մեկի մյուսը չի լինում, միասին։ Լենինականի հումոր, թե Քյավառի արաղ։ Քյավառի արաղ։ Սևանա լիճ, թե Միջերկրական ծով։ Միջերկրական ծովը շատ եմ սիրում, բայց Սևանի լիճ։ Քաղաքական գարուն, թե աշուն։ Այդ գարուն, աշուն, ամառ, ձմեռ, կարևորը արդյունքն է։ Եվ ֆուտբոլ, թե շախմատ։ Ֆուտբոլ։ Պարոն Սաղաթելյան, շնորհակալ եմ մեր հարցերին պատասխանելու համար։ Ես եմ շնորհակալ։ Արմլուր լրատվականի հարգելի հետևորդներ, կհանդիպենք։